Բարոյս ձեզ արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Պոլիտիկայի Մեթերում, ձեզ հետ եմ ես Ֆորիս Մուրազին, այսօր իհարկե քննարկելու ենք Արցախի շուրջ ստեղծված իրավիճակը, Արցախի Հայաստանի եւ Արցախի աշխարհին կապող միակ ճանապարհի փակումը ադրբեջանցի այսպես կոչված բնապահպանների կողմից, այս թեման նոր չէ, Ադրբեջանը մշտապես խոսել է Արցախում իբրև թե բնապահպանական կանոնների խախտման մասին, որ դա իրենց մտահոգում է, հասկանալի է, որ Ադրբեջանի բնապահպանական խնդիրները չեն մտահոգում, եւ հասկանալի է, որ Արցախում չկան այնպիսի բնապահպանական խնդիրներ, որոնք իսկապես կարող էին մտահոգել Ադրբեջանին, բայց եթե Ադրբեջանը մտահոգված լիներ բնապահպանական խնդիրներով, առաջին հերթին կզբաղվեր նավթային հանքերի շուրջ ստեղծված բնապահպանական ճգնաժամի մասին, բայց այսօր մենք չենք խոսի Ադրբեջանի բնապահպանական քաղաքականության մասին։ Փորձենք միասին հասկանալ, ինչու են ադրբեջանցիները փակել այդ ճանապարհը եւ ովքեր են կանգնած այս ամենի ետևում, որովհետեւ տարատեսակ դավադրություններ են տարածվում, տարատեսակ թեզեր են առաջ քաշվում, բնական է, որ մի մասը մեղադրելու է Ռուսաստանին, մի մասը արևմուտքին, չգիտեմ, տարբեր մեղադրանքներ կարող են հնչել, հնչում է նաեւ տարբեր վարկած, որ սա Փաշինյանի ու Ալիևի պայմանավորվածության արդյունք է, ես կարող եմ հավատալ բոլոր վարկածներին, բայց հիմա կփորձեմ հասկանալ կամ առաջ բերել մի վարկած, որը քննարկում է մամուլի որոշակի միջոցներում, ընդ որում ոչ միայն հայկական, եւ այս վարկածը ամենափաստարկվածն է, կարծում եմ, այս վարկածը ամենաշատ փաստերն ունի գոնե բաց աղբյուրներով։ Ուրեմն ադրբեջանցի բնապահպան, այսպես կոչված բնապահպանները բարձրացնում են հարց Կաշենի եւ Դրմբոնի հանքի հետ կապված, եւ այս հանքերի մասով նրանք հայտարարում են, որ կան խնդիրներ, պետք է գնանք ստուգենք։ Դե ինչու էս հանքերը, սրանք Արցախի երկու մեծ հանքերն են՝ Պղնձի, Ոսկու, եւ տնտեսական իմաստով բավական եկամտաբեր են։ Առաջին հերթին իհարկե Ադրբեջանը ցանկանում է Արցախին զրկել տնտեսական հնարավորություններից, բայց կա գրեթե հավասարազոր մեկ այլ պատճառ, պատճառն այն է, որ Ադրբեջանը այս հանքերը վաճառել է բրիտանական Anglo-Asia Mining կորպորացիային, ուրեմն սրա մասին հրապարակում եղել է ամիջապես Anglo-Asia Mining.com կայքում, որ այս կորպորացիայի պաշտոնական կայքն է, որում գրվում է, որ 2022 թվականի հուլիսի 5-ին Ադրբեջանի կառավարությունը հավանությունը տվել Անգլո-Ասիայի արտադրության բաշխման համաձայնագրում փոփոխություններին եւ ընկերությունը ձեռք է բերել 3 նոր պայմանագրային տարածքներ ընդհանուր 882 քառակուսի կիլոմետր տարածքով։ Ահա քարտեզը, որը հրապարակել է Anglo-Asia Mining ընկերությունը իր պաշտոնական կայքում, քարտեզներում դուք տեսնում եք նարնջագույն նշվածը Ղզելբուլախ անունով եւ Վեջնալի, սա երկու, մեկը Արցախի օկուպացված տարածքում է, Իրանի սահմանին մոտ, Իրանի եւ Սյունիքի սահմանին մոտ, սա պատերազմից հետո է հանձնվել անգլիական ընկերությանը, պատերազմից առաջ սրա մասին արդեն քննարկում գնում էր, որ այստեղ հավանական է ոսկու հանք բացվի եւ այն տրվելու է հենց այս բրիտանական ընկերությանը։ Եվ Ղզելբուլախ կոչվող հատվածը, Դեմիրլի կոչվող հատվածը ադրբեջանական անվանումներն են, սրանք Դրմբոնի հատվածում են գտնվում, սա արդեն բուն այսօրվա Արցախի կամ հայկական վերահսկողության տակ գտնվող տարածքում գտնվող հանքերն են, որը Ադրբեջանը վաճառել է բրիտանական այս ընկերությանը։ Եվ պատահական չէ, որ ադրբեջանցի էկոլոգ ներկայացողները հենց այս հանքերի հարցն են բարձրացնում։ Ամենայն հավանականությամբ, փաստերը ամենայն դեպս դրա մասին են խոսում, ադրբեջանցիները, հասկանալով, որ Արցախի դեմ չեն կարող միայնակ ինչ-որ գործողություններ իրականացնել, կամ կարող են, բայց դժվարություններ են ունենալու, Բրիտանիան մասնակից են դարձնում դրան, կամ իրենց աջակից են դարձնում, իրենք չեն կարողանում այդ տարածք մտնել,
տարածքը վաճառում են Բրիտանիային, հանքերը վաճառում են Բրիտանիային, հանքեր, որոնք իրենց վերահսկողության տակ չեն գտնվում, եւ հետո աղմուկ կբարձրացնեն պարզ բրիտանական կայսրության, թագավորության այդ մեծ հնարավորությունները կօգտագործեն Արցախի վերահսկողության տակ գտնվող այդ հանքերը վերցնելու։ Հիմա ըստ էության այս այս կոնտեքստում գոնե ուրիշ տեսակ ուրիշ կոնտեքստը ևս կամ որտեղ Բրիտանիա եւ Ադրբեջանի շահերը համընկնում են, բայց կոնկրետ այս դրվագում, որի մասին մենք խոսում ենք, այս հանքավայրերի Ադրբեջանի եւ Բրիտանիայի շահերը նույնական են, ամբողջ իմաստով նույնական են, եւ Ադրբեջանը օգտագործելու է Բրիտանիայի հնարավորությունները։ Ուրեմն այն որ Ադրբեջանի խնդիրը այս հանքերն են, որոնք ինքը վաճառել է Բրիտանիային, չնայած իր վերահսկողության տակ չի գտնվում։ Սրա մասին խոսել է նաև Հիկմետ Հաջիևը, Ալիևի ներկայացուցիչը, մենք լուր էինք տվել, նաև թարգմանաբան, եւ սա նաև հասկանալի է դարձնում, որ Ադրբեջանի նախագահի մակարդակով ըստ էության պահանջում են այս հանքերը, կամ պահանջում են, որպեսզի թույլ տան բրիտանացիները ոչ թե Արցախ, այլ բրիտանական կողմը սկսի շահագործել այդ հանքերը, այսինքն Ալիևի վաճառած հանքերը գործարքը կայանա։ Խնդրեմ լսենք Հիկմետ Հաջիևի հայտարարությունը եւ շարունակենք։ Ադրբեջանի նախագահի անվտանգության հարցերով օգնական Հիկմետ Հաջիևը հանդիպել է Բաքվում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչների հետ։ Հանդիպման ընթացքում նա ասել է, որ Կաշենի եւ Դրմբոնի հանքավայրերի անօրինական շահագործումը պետք է դադարեցվի։ Հայաստանը ադրբեջանական տարածքների օկուպացիայի տարիներին անօրինական օգտագործել է մեր ռեսուրսները եւ հարված է հասցրել շրջակա միջավայրին։ Այժմ մենք ականատեսենք լինում նմանատիպ գործողությունների ռուս խաղապաների վերահսկողության տակ գտնվող տարածքում, ասել է Հաջիևը։ Նրա խոսքով իրենց ունեցած տեղեկություններով նկատվել է անօրինական շահագործման ակտիվացում, մասնավորապես Դրմբոնի ոսկու հանքավայրում։ Ինչպես տեսակ, Հիկմետ Հաջիևը, ով ներկայացնում է Ադրբեջանի նախագահին, այս կոնկրետ հարցը դնում է Կաշենի եւ Դրմբոնի հանքերի եւ մեր քննարկումը, այսինքն փաստերի զուրկ չէ, հասկանալի է, որ Ադրբեջանի այս պահին խնդիրը, իրենք կարող են խոսել Միջանցքի եւ այլ թեմաների մասին, բայց իրենց խնդիրը այս հանքերը իրենցով անելն է, հանքեր, որոնք իրենց վերահսկողության տակ չեն գտնում, բայց իրենք վաճառել են, իրենք հիմա էլ այս ճանապարհով են ուզում որոշակի վերահսկողություն հաստատել այն հատվածներում, որտեղ իրենք վերահսկողություն չունեն բուն այսօրվա հայկական մնացած Արցախի հատվածում։ Եվ հետաքրքիր է, որ Anglo-Asia Mining ընկերությունը հայտարարում է, որ 880 քառակուսի կիլոմետր տարածք է վաճառվել իրենց։ Սա հետաքրքիր է, որ Anglo-Asian Mining ընկերությունը, ինչպես ասացի, ասել է, որ 882 քառակուսի կիլոմետր, սա ահռելի մի տարածք է, որպեսզի դուք հասկանաք ինչի մասին է խոսքը։ Սա առնվազն այսօր հայկական մնացած Արցախի 35%-ի մասին է։ Բայց այստեղ չի նշվում այս ամբողջ 882 քառակուսի կիլոմետրը, որը վաճառվել է իրենց Ադրբեջանի կողմից, ամբողջությամբ գտնվում է այսօրվա Արցախի տարածքում, թե մի մասը նաև այն հատվածներում, որոնք օկուպացվել են պատերազմի ընթացքում կամ դրանից հետո հանձնվել են Նիկոլ Փաշինյանի կողմից։ Բայց եթե անգամ այդպես լինի, իրենց հրապարակած քարտեզով, բացի Կաշենի ու Դրմբոնի հանքերից, ընդամենը մեկ հանք է հանձնվել այս կորպորացիային, որը գտնվում է օկուպացված տարածքում, հարավում, Արցախի հարավային հատվածում, վստահաբար այդ 882 քառակուսի կիլոմետրի մեծ մասը Ադրբեջանը վաճառել է այսօրվա Արցախից։ Սա բավական համարձակ եւ մտածված քայլ է, այսինքն Ադրբեջանը, հասկանալով, որ չի կարող ռուս խաղապաներին ընտեղից հանել, չի կարող հայերին ընտեղից հանել, գոնե առնվազն այս պահին, գնում է այլ ճանապարհով, իր վերահսկողության տակ չգտնվող տարածքը վաճառում է այլ տերությունների, գերտերությունների, այս դեպքում Անգլիայի, որպեսզի իր համար դաշտակիցներ ստեղծի այդ հատվածը ևս փոկելու հայերից եւ հանելու ռուսների վերահսկողության տակից։ Պետք է նկատեմ նաեւ, որ Anglo-Asian Mining-ի սեփականատերերից մեկը, երկրորդ իր ունեցած բաժնետոսերի մասով երկրորդ ամենամեծ սեփականատերը Ջոն Սունունն է, որը
Սպիտակտան նախկին Բուշ ավակի ժամանակ աշխատակազմի ղեկավարներ Սպիտակտան եւ Նյու Հեմշերի նահանգի նահանգապետը նախկին, այսինքն Միացյալ Նահանգների քաղաքական էլիտան եւս ներկայացված է այս ընկերությունում, սա անգլո-ամերիկյան ըստեյության ընկերություն է, որը ձեռք է բերել Ալևի ձեռք է բերել այն հանքավայրերը, որոնք չեն գտնվում Ադրբեջանի վերահսկողության տակ։ Իրականում այստեղ խոսքը առելի գումարների մասին է, խոսքը 1-2 միլիոն դոլարի մասին չէ։ Եվ որպես դուք պատկերացնեք թվերը, ես կարճ ուղակի փորձեմ պաշտոնական տվյալներ ներկայացնել, որը հրապարակել է Anglo-Asian Mining ընկերությունը իր պաշտոնական կայքում, angloasianmining.com-ում։ Նշվում է, որ Արցախի վերահսկողության տակ գտնվող հանքում, որը վաճառվել է իրենց, 275,000 տոննա պղինձ կա, պղնձի հանքանյութ կա, և 3,200 տոննա մոլիբդեն։ Մոլիբդեն և պղնձի գներ բավական թանկ են միջազգային շուկայում, և սա խոսք է գնում այս պարագայում, միայն այդ մի հանքի պարագայում գնում է խոսք է գնում 5-6 միլիարդ դոլարի մասին։ Եվ այս ընկերությունը իր պաշտական կայքում ասում է, սա դեռ չստուգված տվյալներն, այսինքն վստահ չեն, որ հենց այսքան է, ավելի լուրջ հետախուզական աշխատանքներ կատարելու դեպքում կարող է պարզել, որ ավելի շատ ծավալներ կան պղնձի և մոլիբդենի։ Մյուս հանքը, որը ոսկու հանք է, արդեն ոսկու ծավալների բավական մեծ չափ կա, էլի թիվը անցնում է 5-6 միլիարդ դոլարը ամբողջ հանքի պարունակությունը, և էլի նախնական գնահատականը, այսինքն Ադրբեջանը անգլիացիներին ծախել է Արցախի տարածքում գտնվող երկու հանք, որի ընդհանուր արժեքը առնվազն 12-13 միլիարդ դոլար է, և դրա հետ մեկտեղ վաճառել է մեծ տարածքներ, հողատարածքներ, որը պատկանում է այս ընկերությանը, և իրենք աջակցելու են Ադրբեջանին, որպեսզի Ադրբեջանը խլի այս տարածքները Արցախից, եթե հնարավոր լինի։ Հետաքրքիր է, որ սրա մասին գրել է ոչ միայն հայկական մամուլը, ռուսական մամուլը, սրա մասին նաև գրել է իրանական մամուլը, իրանական Pars Today-ի լրատվականը, որը պաշտոնական լրատվամիջոց է Իրանում, այսինքն ներկայացնում է իրանական պետության դիրքորոշումը, հոդված է հրապարակել, որում ասում է. Լաչինի Միջանցքը փակելով Ռուսաստանի և հայերի դեմ փափուկ ուժի հաջող կիրառման մասին հայտարարությունների զուգահեռ, Բաքուն դադարեցրել է Ստեփանակերտի գազամատակարարումը։ Media News ադրբեջանական կայքը նույնպես հողմանելով հայկական աղբյուրներին հաղորդել է Ստեփանակերտի գազամատակարարումը դադարեցնելու մասին։ Յենի Մուսաֆաթը գրել է, որ Ադրբեջանի կողմից փափուկ ուժի կիրառման արդյունքում Մոսկվային այլ բան չի մնում, քան կատարել Բաքվի պահանջները։ Ադրբեջանի նախագահի խորհրդական Իկբեթ Հաջիևը հայտարարել, Լաչինի ճանապարհը փակել են ոչ թե ադրբեջանցի ցուցարանները, այլ ռուս խաղապաները։ Նա ավելել է, ադրբեջանցի բնապահպան ակտիվիստերը, ովքեր հավաքվել են Լաչինում, փորձում են կանխել բնական ռեսուրսների ապօրինի տեղափոխումը Ղարաբաղի տարածաշրջանի հանքերից և չեն խանգարում քաղաքացական մեքենաների և այլ մեքենաների տեղաշարժին։ Իսկ Ազատ Սոյուզ հեռուստալիքի հաղորդավար Թուրալ Աբասլին, վկայակոչելով ադրբեջանի նախագահի գրասենյակի իրազեկ աղբյուրին, ասել է. Լաչինի Միջանցքում բնապահպանների հավաքի իսկական պատճառը Փաշայևների և Իլամ Ալիևի ու նրա ընտանիքի պատկանող ընկերություններին Լեռնային Ղարաբաղի հանքերից բաժնամաս տալու ռուսների դեմ լինելն է։ Ահա դուք տեսաք, նաև իրանական պաշտոնական լրատվամիջոցներից մեկը Pars Today-ը անում է այն պնդումը, որը մենք ենք անում, որ այստեղ խնդիրը հանքերն են, որոնք գտնում են Արցախի տարածքում և որոնք ցանկանում են Ալիևն ու Կինը իրենցով անել բրիտանական ընկերության միջոցով, հրապարակային այդ հանքերը վաճառելով բրիտանական այս ընկերությանը, որտեղ ամենայն հավանականությամբ իրենք ևս բաժնամասեր ունեն։ Կարծում եմ այսքան բավական էր հասկանալու, թե ադրբեջանցի այսպես կոչված բնապահպանների փորացավն ինչ է։ Այսքանը հարգելի հետևորդներ, լավ մնացեք, կհանդիպենք։